Էդուարդ Էռնիկյանի մուտքը Հայաստան։ Առաջի անգամ ես իրեն տեսել եմ, երբ Ղարաբաղի նախագահ էի եւ այցով եղել եմ Արգենտինայում։ Եւ իհարկե հետո, երբ ես ընտրվեցի Հայաստանի նախագահ, այդ կապը եղավ, ինքը արդեն օդանավակայանների բիզնեսում էր, եւ այո, մենք նաեւ դիմեցինք, առաջարկեցինք, որ այստեղ օդանավակայանը պետք է ամբողջությամբ ուղղակի վերափոխվի, հակառակ դեպքում մենք տուրիստական հոսքեր չենք ունենալու եւ մենք այլ ավիաընկերություններ, քան հայկական ավիաուղիներ չենք ունենալու։ Ինքը ոչ թե ընդառաջեց, ինքն էլ ոգևորվեց եւ բան արեց, համաձայնվեց։ Եւ հետաքրքիր պատմություն կա նաեւ իր հետ կապված, իր ինքնաթիռով, երբ հենց իմ հետ չէր, Օսկանյան Վարդանը հետն էր, իր ինքնաթիռով երբ թռնում էին թռիչք ուղու վրա, դե խայտառակ որակի էր, նենց էր թափ տալիս այդ ինքնաթիռը, Էռնիկյանը կատակեց, ասեց. «Ես զարմանում եմ, ձեզ ոնց է Եվրոխորհուրդ ընդունել սենց թռիչք ուղով»։